Բազմաբնակարան շենքերը 2012-ի հետ հրաժեշտ կտան նաև մի շարք խնդիրների. Տանիքներ ու վերելակներ են վերանորոգվել, մուտքեր են կարգի բերվել, հարկերում ապակիներ են տեղադրվել, ջրատար խողովակներն էլ ջերմամեկուսացվել են։ Նոր օրակարգում նաև չմոռացված հինն է. 1500 վերելակ կապիտալ վերանորոգման կարիք ունի։ Մոտ 1380 վերելակ վերանորոգվել են։ Ամենօր 800 տոննա աղ տարհանած Երևանում 12 սանմաքրման գրասենյակի աշխատում։ Աղբեն կրում 2-3 հորը 1, իսկ գլխավոր փողոցների աղբամաններն ամենօր են մաքրվում։ Ստեղ էլ ունենք մի քիչ բաց թողումներ, աղբամանները գտնում են կիսալցված կամ դատարկ վիճակում, բայց աղբը լցնում են աղբամանների կողքը, որը որ ցավոտ սրտի քրոնիկ երևույթ է։ Ձմռան նախապատրաստական աշխատանքները գրեթե ավարտված են, ասում է Կարլեն Ղազարյանը։ Ձյունը մաքրելու գործիքներ աղ ու ավազ է բաժանվել համատիրություններին։ Հուսով են, որ բնակիչներն էլ կօգնեն, համատիրություններին սպասարկման վարձ են տալիս, հետամուտ կլինեն, որ այն նպատակային ծախսվի։ Ցանկացած բնակիչ կարող է մոտենալ համատիրություն և պահանջի հավաքագրած գումարի, ծախսերի չափը և տեղը։ Երևանի գիշերներն ավելի լուսավոր են դարձել, փողոցներ, բակեր, այգիներ, կամուրջներ ու արձաններ են խավարից դուրս եկել, լույսերի շղթան 111 կիլոմետրով երկարել է։ Թերեզա Կադայվչյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։